Գյուրքի հարգելի հայրենակիցներ, իհիշատակ մտավորական ազատամարտիկ նվիրյալ հայ Գագիկ Գինոսյանի փետրվարի 11-ին ժամը 14:30-ին Սրբոց Ղևոնդյանց մայր տաճարում, որը հայ առաքելական եկեղեցի է Լոս Անջելեսի Բրբանկ քաղաքում, կկատարվի հոգեհանգստի արարողակարգ։ Կարող եք գալ եւ ձեր հրաժեշտը տալ մեծ հային, որի ավանդը անգնահատելի մեծ է մեր մշակույթի եւ ինքնության մեջ։ Գագիկ Մարտիրոսի Գինոսյանը Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ էր, ազգագրական պարերի մասնագետ, Կարին ավանդական երկի պարի խմբի հիմնադիր եւ ղեկավար։ Ուժեղ գաղափարախոսություն կրող Գինոսյան հայի ներդրումը մեծ է սերունդների ինքնաճանաչողության հարցում։ Գագիկ Գինոսյանի նվիրումի շնորհիվ ազգային պարերը վերածնվեցին եւ մեծ ճանաչում ունեցան։ Նա ուսուցիչն էր մի քանի սերունդների, որոնց ծանոթացրեց հայրենիքի ամեն մասնիկի հետ։ Գնաց ուսուցիչը, անվանի հայը, որի ուսուցած պարերը ոչ միայն պետք է թնդան հայրենիքում, այլ բոլոր այն տեղերում, որտեղ հայ կա։